Ինչպես հարմարվել նոր պայմաններին, ինչպես գտնել ձեր առաքելությունը նոր աշխարհում։ Այսօր մենք խոսենք հարմարվելու, ինչպես նաև կյանքի առաքելության մասին։ Այսօր տեղի ունեցած և տեղի ունեցող իրադարձությունների պատճառով շատ մարդկանց մոտ շատ ազատ ժամանակ է առաջացել, սակայն հնարավորություն է ընձեռնվել կանգ առնել կյանքի այս բուռն, դինամիկ ռիթմի մեջ և մտածել։ Մտածել ոչ միայն այն մասին, թե ինչ է կատարվում շուրջը, մտածել ոչ թե ինչ կա այստեղ և հիմա, այլ ավելի հավերժականի մասին, և մասնավորապես հարց տալ, թե ինչի համար եմ ես ապրում, ինչին է նվիրված եղել իմ կյանքը մինչ այս պահը, և կարող է իմաստ ունի ինչ-որ բան փոխել իմ կյանքում, առավել ևս, տիեզերքը հուշում է մեզ այնքան արագ, այնքան մասշտաբային և այնքան բարձր։ Սկսենք նրանից, թե ստեղծված իրավիճակի պատճառով ինչ դասեր կարելի է քաղել։ Հիշենք, յուրաքանչյուր իրավիճակ դաս է, և բոլորի համար, իհարկե, դա անհատական դաս է։ Սակայն կան ինչ-որ ընդհանուր դիրքորոշումներ և ընդհանուր եզրակացություն, որը կարելի է անել հիմա։ Մեզ բոլորիս պարբերաբար պետք է մտածել, թե ինչու ենք մենք ընդհանրապես ապրում, ինչ ենք անում և ինչպես ենք անում։ Մտածել և վերլուծել սեփական կյանքը, իսկ արդյոք ճիշտ ուղղությամբ ենք շարժվում։ Բացի այդ, պարզ և ակնհայտ է դարձել, որ ցանկացած պահի այն, ինչ մենք ունենք հիմա, կարող է ձևափոխվել։ Կայությունը լավ բան է, պետք է հոգեբանորեն պատրաստ լինել դրանից հրաժարվել։ Այժմ տեղի ունեցող իրավիճակը կարելի է բնութագրել որպես զանգվածային իմպրովիզացիայի գործընթաց։ Այսինքն այն աշխարհը, որը կար, արդեն գնացել է, այլևս չկա։ Ինչ-որ այլ բան կլինի, և հիմա, քանի որ մարդկանց ու խաղացողների ճնշող մեծամասնությունը պատրաստ չեղան այս իրավիճակին, բնականաբար, բոլորը ստիպված եղան իմպրովիզացիայի դիմել։ Եվ ամենակարևոր դասը, որ ցանկանում եմ փոխանցել ձեզ, այն է, որ պետք է հասկանալ և ընդունել այն իրավիճակը, ինչ տեղի է ունենում հիմա։ Շատ կարևոր է, որ դուք դա հասկանաք։ Մենք պետք է կարողանանք ոչ միայն կառուցել երկարաժամկետ հեռանկարային ծրագրեր, այլ նաև կարողանանք իմպրովիզացիայի օգնությամբ որակյալ իրագործել մեր իսկ կողմից կառուցված հեռանկարային ծրագրերի աշխատանքը։ Բայց ամեն իրավիճակում կա ինչ-որ հնարավորություն։ Ոչ բոլոր մարդիկ են տեսնում այդ հնարավորությունները, բայց հնարավորությունները միշտ կան, նույնիսկ եթե մարդը անցնում է որոշակի անհարմարավետության ճանապարհով։ Անհարմարավետությունը չարիք չէ, պարզապես դա մեր ուսուցման մի մասն է։ Անհարմարավետ պայմաններում, անհարմարավետ միջավայրում կան նաև որոշակի հնարավորություններ։ Պետք է հասկանալ, որ հնարավորություններ կան ոչ միայն այն ժամանակ, երբ մենք կառուցել ենք մեր երկարաժամկետ հեռանկարը, ճանապարհ ենք հարթել և գնում ենք։ Հնարավորություններ կան նաև այն ժամանակ, երբ պետք է հարմարվել, երբ պետք է իմպրովիզացնել։ Կա այնպիսի հասկացություն, ինչպիսին իմպրովիզացիոն հնարավորություններն են։ Ուշադրություն դարձրեք այդ հնարավորություններին, որոնք դուք հիմա ունեք այս ստեղծված իրավիճակի շնորհիվ։ Վերլուծեք ձեր հնարավորությունները առանց ցավի, առանց հույզերի։ Փորձեք միանալ այս գործընթացին, սովորել, հասկանալ և, որ ամենակարևորն է, ոգևորվել և ինչ-որ համարձակությամբ հասկանալ, թե ինչպես դուք կարող եք դրսևորել ձեզ այս իրավիճակում։ Պատկերացրեք, որ հիմա գնում եք քննություն։ Աստվածները, նախնիները, հրեշտակները բոլորը կանգնած են, նայում ու ասում են մեզ. «Ցույց տվեք, թե ինչ եք սովորել կյանքի դպրոցում»։ Եվ այդ պատճառով
Այժմ ժամանակն է ոչ միայն ճանաչել, այլև ակտիվորեն կիրառել ստացված բոլոր գիտելիքները և այն մոտեցումները, որոնք մենք սովորել ենք։ Ահա հենց նույն անհարմարավետ միջավայրում, որտեղ տեղի է ունենում հասարակության սրընթաց վերաձևավորում, ընդ որում ձևավորումը մասշտաբային է, որը շոշափում է բացառապես բոլոր ոլորտները։ Եվ եթե դուք ունեք հնարավորություն այժմ սովորել ինչ-որ բան, օգտագործեք այդ հնարավորությունը։ Բայց ամենակարևորը այն է, նայեք, թե ինչ եք արդեն սովորել, ինչ դուք արդեն գիտեք, ինչ գիտելիքներ, հմտություններ, մոտեցումներ և ինչ հասկացողության չափավորություն դուք արդեն ունեք։ Այս ցանկից կազմեք ձեր հնարավորությունները և սկսեք կիրառել այն ի բարօրություն ձեզ, ձեր ընտանիքի, ձեր ընկերների, ձեր ազգի, ձեր ժողովրդի և երկրի։ Կիրառել գիտելիքներ հասկացողության տակ ես նկատի ունեմ ոչ թե դառնալ ինչ-որ մեկի մանիպուլատիվ խաղերի առարկա, դա պարզապես պետք չէ։ Հիմա ձեզանից շատերին ես վստահ եմ, որ հրահրել են և հրահրելու են մասնակցել որոշ գործողությունների, որոնք ձեզ համար, ձեր կյանքի առաքելության համար բացարձակապես անհրաժեշտ չեն։ Հիշեք, որ ձեր առաքելության իրականացումը և վիճակը, երբ մարդը գործիք է ուրիշի մանիպուլատիվ խաղերում, այսինքն նա մանիպուլացվող է, այս երկու հասկացությունները անհամատեղելի են միմյանց հետ։ Մարդը կամ կատարում է իր առաքելությունը, կամ ենթարկվում է մանիպուլյացիայի և պետք է ընտրություն կատարել։ Որքան էլ տարօրինակ է, շատ մարդկանց համար գրավիչ տարբերակ է մանիպուլյացիայի ենթարկվելը, խաբվելը, հանգամանքների զոհ դառնալը, ուրիշի ձեռքում խաղալիք լինելը։ Ինչու է այդպես։ Բանը այն է, որ նա ավելի ու ավելի շատ է մտնում զոհ, տիրան, փրկիչ մոդելի մեջ, որտեղ նա զոհ է, որը ձգտում է դառնալ փրկիչ և պայքարել բռնապետական գործոնի դեմ։ Եվ այս մոդելի մեջ իմաստություն չկա։ Դա արհեստական մոդել է։ Կյանքը չի բացահայտվում այս մոդելի մեջ։ Իսկ հիմա կխոսենք մարդու առաքելության մասին։ Իսկ ո՞րն է մարդու առաքելությունը։ Եվ այստեղ իհարկե մենք չենք կարող կարճ ժամանակում հնարավորինս ամբողջությամբ բացահայտել այդ հարցը։ Հիմնական բանը, որ պետք է հասկանալ, այն է, որ ձեր կյանքի առաքելությունը գտնվում է մակերեսին։ Իմաստ չունի ապրել մի կյանք, նվիրելով այն հարցին, թե ինչու եմ ես ապրում։ Պատասխանը պետք է լինի ակնհայտ։ Դա նույնն է, եթե վարորդը նստի մեքենա, վարի ու ընթացքում մտածի, թե ուր է գնում և ինչու։ Դա տեխնոլոգիական չէ, ուստի պատասխանը, որն է ձեր կյանքի առաքելությունը, գտնվում է մակերեսին։ Մարդը շատ խորն է փորում պատասխան ստանալու համար, ապա որքան խորն է փորում, այնքան հեռանում է այդ ակնհայտ պատասխանից։ Մեր կյանքի առաքելության պատասխանը կայանում է մեր բնածին նախասիրություններում, տաղանդներում, ինչպես նաև այնտեղ, թե ինչ էինք մենք սիրում անել, երբ մենակ էինք մնում ինքներս մեզ հետ։ Ինչպես նաև գրական կերպարներում, համակարգչային խաղերում, ֆիլմերում, գրքերում, մուլտֆիլմերում։ Եվ ահա այդ գրական կերպարներում, այդ գեղարվեստական կերպարներում դրված է խորհրդանշական ակնարկ մեզանից յուրաքանչյուրի կյանքի առաքելության մասին։ Իրականում դա սկզբունքորեն բավական է, որ սկսել վերհիշել ձեր սեփական կյանքը, ձեր սեփական հոգեբանությունը և շոշափել ձեր կյանքի առաքելությունը։ Կյանքի առաքելությունը մեկ գործողություն չէ, դա այն ուղղությունն է, որտեղ դուք կատարում եք գործողությունների շարք։ Հետևաբար պետք չէ թերագնահատել ձեր կյանքի առաքելությունը և նվազեցնել այն, ենթադրելով, որ ձեր նպատակն է ինչ-որ բան վերցնել և ինչ-որ բան անել, այսինքն մեկ բան վերցնել և անել։
Այսպիսով դուք պետք է շոշափեք ուղղությունը, և դրա շնորհիվ ամեն ինչ դառնում է շատ ավելի հեշտ։ Փաստը այն է, որ մարդիկ չեն կարող պատասխանել իրենց կյանքի առաքելության մասին հարցին, քանի որ նրանք սխալ են այն դնում։ Նրանք փորձում են շոշափել այն մեծ արարքը, որը նրանք պետք է անեն, ապա այդ դեպքում ամեն ինչ ավելի հեշտ կլիներ։ Ամենակարևորը շոշափել ուղղությունը, միջանցքը։ Այժմ խոսենք տղամարդու և կնոջ առաքելության մասին։ Որն է տարբերությունը։ Իհարկե դժվար է մեկ-երկու նախադասությամբ ասել, թե որն է տղամարդկանց և կանանց կյանքի առաքելության տարբերությունները, սակայն մենք կարող ենք ինչ-որ բաներ ասել։ Սկսենք գեղեցիկ կեսից։ Փաստը այն է, որ կանանց կյանքի առաքելությունն է լցնել աշխարհը սիրով և գեղեցկությամբ, հատկապես գեղեցկությամբ։ Եվ այստեղ առաջանում է հարցի պատասխանը՝ ինչպես, ինչ միջոցով, ինչ ձևով և ինչ մեթոդներով։ Դա արդեն անհատական է։ Բայց ամենակարևորը, որ պետք է հիշել կանայք պետք է լցնեն աշխարհը սիրով և գեղեցկությամբ։ Մնացածը արդեն ձև և արտահայտություններ են։ Կանանց ճնշող մեծամասնության մոտ կյանքի առաքելությունը արտահայտվում է ընտանիքի ինստիտուտի միջոցով և երեխաների ծննդով։ Բայց որպես կանոն, բացի ընտանիքից, ուրիշ բան էլ կա, պետք է լինի ընտանիքի սահմաններից դուրս արտահայտվելու մեկ այլ ձև։ Կանանց ճնշող մեծամասնության կյանքի առաքելությունը արտահայտվում է ոչ միայն ընտանիքում, այլև ընտանիքի միջոցով։ Նույնը սկզբունքորեն կարելի է ասել տղամարդկանց ճնշող մեծամասնության մասին։ Սակայն տղամարդկանց կյանքի առաքելությունը, ընդհանուր առմամբ, ավելի սոցիալական է, ավելի դուրս է ընտանիքից։ Սակայն ընտանիքը պարտադիր է և շատ ցանկալի բաղադրիչ է։ Երբ մենք խոսում ենք կյանքի առաքելության մասին, մենք խոսում ենք ինչ-որ բացառիկության մասին, ինչ-որ ինքնության մասին, յուրաքանչյուր մարդու յուրահատկության մասին։ Մարդիկ, ովքեր գտել են իրենց առաքելությունը, տարբերվում են միմյանցից։ Ստեղծելով ընտանիք, այսինքն ցեղի շարունակության հնարավորություն, որը պարտադիր բաղադրիչ է, կամ առնվազն շատ ցանկալի է, բայց դա տղամարդու կյանքի առաքելությունը չի։ Սա ուղեկցող չափազանց կարևոր պարտականություն է, որը պետք է կատարել։ Հետևաբար, տղամարդկանց կյանքի առաքելությունը ավելի սոցիալականացված է, և պետք է հասկանալ, թե ինչ է պետք անել, այսինքն ինչ տեղ է պետք զբաղեցնել հասարակության մեջ։ Այսինքն մարդկային կյանքի հանգամանքները կարող են կանգնեցնել ընտրության առջև փոխելու կյանքի առաքելությանը հասնելու մեթոդները։ Այսինքն ոչ թե բուն առաքելությանը, այլ մեթոդները։ Այլ կերպ ասած, եթե մենք համեմատենք կյանքի առաքելությունը ճանապարհի հետ, որը մարդը պետք է ինչ-որ կերպ հաղթահարի, ենթադրենք, որ մարդը այդ ճանապարհը հաղթահարում է մեքենայով, և հետո ինչ-որ մեծ ցնցումներից հետո նա տեղափոխվում է գնացք։ Նա շարունակում է նույն ուղղությամբ շարժվել, ուր ուզում էր, բայց միայն փոխել է մեթոդները։ Դրա համար էլ սոցիալական մեծ ցնցումները դրդում են մարդկանց փոխել ձևերը՝ պահպանելով բովանդակությունը։ Սա մեթոդների փոփոխություն է՝ պահպանելով նախնական վեկտորի ուղղությունը։ Երբ առաջանում են նման լայնածավալ սոցիալական ցնցումներ, կարևոր է իմանալ, որ մարդիկ, ովքեր արդեն կատարում են իրենց առաքելությունը, ավելի հեշտ են հարմարվում նոր իրավիճակին։ Այսինքն մարդու հարմարվողական ներուժը շատ ավելի լավ են դրսևորվում այն անձի մոտ, ով արդեն գնում է իր առաքելությունով, այլ ոչ թե որոնման մեջ է։ Ամեն ոք, ով փնտրում է իրեն, սովորաբար շատ ավելի ցավոտ է արձագանքում սոցիալական գործընթացների փոփոխությանը։ Իսկ այն մարդը, ով արդեն կատարում է իր առաքելությունը,
նա ավելի մանևրող է, նա ավելի հարմարվող է։ Միայն բացառությունը այն է, որ եթե մարդը կառչի այդ մեթոդին, որով նա շարժվում է դեպի իր առաքելությունը կատարելը, և երբ իրավիճակը անհնար է դարձնում շարժումը դեպի կյանքի առաքելությանը այդ ճանապարհով, ապա մարդու մոտ առաջանում է մեծ տառապանք։ Եթե վերացնել այդ հոգեբանական կապը մեթոդներից, մարդուն ավելի շատ հեշտ է հարմարվել։ Բայց հիշեք, որ սոցիալական ուժեղ ցնցումների պայմաններում դուք ավելի լավ եք հասկանում ինքներդ ձեզ։ Այժմ եկել է ժամանակը, երբ մարդիկ ցույց են տալիս իրենց իրական էությունը, քանի որ հիմա, երբ տեղի է ունենում սոցիալական ցնցումներ, մարդու ամբողջ էությունը ենթագիտակցությունից բարձրանում է գիտակցություն։ Եվ մի զարմացեք, երբ դուք ինքներդ կամ շրջապատող մարդիկ հանկարծ սկսում են իրենց պահել բոլորովին այլ կերպ, քան մինչ ցնցումը։ Իսկ ինչու է այդպես։ Ինչու նրանք հանկարծ փոխվեցին։ Ոչ, նրանք չեն փոխվել։ Բանը այն է, որ նրանց մեջ ինչ-որ բան քնած էր, իսկ հետո արթնացավ և դուրս եկավ գիտակից մակարդակի։ Դա միշտ էլ եղել է նրանց մեջ, և հետևաբար, ուժեղ սոցիալական ցնցումների պայմաններում դուք հնարավորություն ունեք ավելի լավ հասկանաք ինքներդ ձեզ և հետևաբար ավելի լավ հասկանաք ձեր առաքելությունը։ Այսպիսով օգտագործեք այս հատուկ ժամանակը, որպեսզի գտնեք և շարունակեք ձեր կյանքի առաքելությունը, եթե դուք դա արդեն չեք արել։ Իսկ եթե դուք արդեն կատարում եք ձեր առաքելությունը, կլինի մեկ այլ խորհուրդ. փորձեք ամեն դեպքում մի քանի տարբեր մեթոդներ, որոնց օգնությամբ դուք կարող եք շարժվել դեպի ձեր առաքելությունը։ Այսինքն շոշափեք մի քանի տեսակի տրանսպորտային միջոցներ, որի օգնությամբ դուք կարող եք շարժվել ձեր կյանքի ճանապարհով։ Որպեսզի գտնել ձեր առաքելությունը, փորձեք մի հետաքրքիր մեթոդ։ Պատկերացրեք, որ դուք ունեք շատ գումար, այնքան, որ կհերիքի ձեր բոլոր ցանկություններին։ Որոշ ժամանակ դուք կայցելեք այլ վայրեր, որտեղ դուք ցանկանում եք այցելել, այսինքն տուրիզմին։ Կգնեք տուն, ամառանոց, մեքենա և ամեն ինչ, որ դուք կցանկանաք։ Դա կտևի որոշ ժամանակ, դրանից հետո կգա ժամանակը և ցանկությունը ինչ-որ բանով զբաղվելու։ Ինչով դուք կուզենայիք զբաղվել։ Ինչ հանրային աշխատանքով դուք կուզենայիք զբաղվել։ Եվ ահա այն, ինչով դուք կուզենայիք զբաղվել, և կա ձեր առաքելությունը։ Հիշեք, որ յուրաքանչյուր մարդ ինքն է դարբինն իր երջանկության և դժբախտության։ Եվ դուք պետք է ընտրեք, թե ինչ պետք է սարքեք ձեր սեփական կյանքի դարբնոցում։